Ես 90-ականների ամենասկզբում դեռ շատ երիտասարդ էի, ինձ բախտ վիճակվեց, ես գնացի ինձ, նու, մի խմբի կազմում ես, մենք գնացինք կաթողիկոսի Վազգեն Առաջինի նստավայրը։ Դուք չեք պատկերացնում ինչ ասկետիկ էր դա։ Ոչ մի ճաղեր չկար, ոչ մի չափառներ չկար այն ժամանակ, պահակատուն գոյություն չուներ, որտեղ որ հարցնում են ուր եք գնում, ինչ է, փակ ա, դռները փակ ա, դու չես կարող գնալ։ Այն ժամանակ դա բաց էր։ Եվ ինձ, ես իր աշխատասենյակում եղա, ես տեսա, որ ինքը կարող էր նույնիսկ մի քիչ քերծված սեղանի շուրջ նստում էր, աշխատում էր, իր նույնիսկ կներեք տենց մանր ինչ որ դետալի մասին, ես մտա արտաքնոցը եւ տեսա, որ պատերի վրա սալիկներ չկային, ներկած էր պատերը։ Հասկանում եք, ու դրանից հետո այդ մեր պատկերացումից հետո եկան ինչ որ նոր բիզնես տերտերներ, որոնք որ հաճախելով որևիցե մի երկիր եւ դրա ապացույցները գոյություն ունեն։ Առաջի բանը ինչ հարցնում էր Կտրիչ Ներսիսյանը, ովքեր են ամենահարուստ մարդիկ ստեղ, եթե համայնքը հավաքվում էր, հա։